Տարին մոտենում է ավարտին եւ այս առիթով կուսակցությունների առաջնորդները փորձում են ամփոփել անցածը եւ տալ գնահատականներ։ Հագեցած, բայց եւ բաց թողումների տարի է եղել։ Շատ նախաձեռնություններ իրականություն չդարձան։ Այս կարծիքին է ժառանգության ղեկավարը։ Ռաֆի Հովանիսյանն անդրադարձել է կուսակցության ԵԺԿ-ին անդամակցելու հարցին եւ նշել, որ ամեն ինչ որոշվելու է եկող տարվա փետրվարին։ Խոսելով խորհրդարանում կատարվող իրադարձություններից, ժառանգության առաջնորդը նշել է, որ իշխանության եւ այլ ուժերի շատ ներկայացուցիչներ իրենց հակաժողովրդական քայլերի համար պետք է պատասխանատվություն կրեն, սակայն ինչպես տեսնում ենք, սլաքն այլ կողմ է ուղվում։ Նա շեշտել է Նարեկացի արվեստի միության նախագահ Նարեկ Հարությունյանի ձերբակալությունը, այն համարելով անհիմն, իսկ իշխանական փոփոխություններին Ռաֆի Հովանիսյանը կողմ է արտահայտվել։ Մենք կարծում ենք, որ իշխանությունը վերից վար պետք է փոխվի, եւ դա պետք է լինի թե համագարքի, թե հանրագարքի, թե նախագահության, թե կառավարության եւ թե անձանց փոփոխություն, թող ոչ մեկը չնեղանա, ոչ էլ հիշաչարթարնա, որ կարծեմ, որ բոլորս միասին Հայաստանի շարքային քաղաքացին գիտի, որ մենք պետք է փոխենք երկիրը եւ փոխենք արմատապես։ Դրա հետ կապված անգախ նրանից, թե ում նախաձեռնությունն է եւ ինչի համար է, մենք գոհ ենք։